There are very few of these young girls who are still alive. In Yerevan, Armenia, I found Maria, 104 years old. She could have been my grandma, my sweet grandma. Mama խոսում էր քեզի, պատմում էր այս ինքը. Չէ, ասեմ ցեզ, իրենք չէին ուզում, որ մենք շփվենք այդ բանից. Օրինակ հայրիկս չէր պատմում, բայց իրանք կպատմեին Անդրանիկի մասին, Ժդեի մասին, Ռուսների մասին, երգերը կերպեին. Բայց այս մասին, որ ազգին ինչպես են ստորացել, ամեն այդ պատմությունը չէ, այդ մասը չէ. Դուք ինչ կհիշեք եղերնեն, կհիշեք? Եթե բոլոր ազգին երեք օրից չի վերցնի, բայց հել այդ թանը 90% մոռացել են, 10% են հիշում. Այնքան բան եմ հիշել, չէ՞։ Հիշերով մենք որ գլոսեք, չատ ռացաներից այն, ընդեղ փողոցները բաղակներ ունեն, Սուրիչով իրար հետ կխոսեմ։ Սուրիկները ծայնը կշատանա, երանք աման է չունչին դումե, գիտենք որտեղ հավիշներ կան։ Կազմակերպած մի ավազակը խումբ է, աթաս չեր դրում, ով որ հավիշտը փոխշատ մի կամ քեղեցիկ աղջիկ ունի, աղջիկ ստանեն հարկությունը, իրենը կամ ծաղ Սկարավարդյան իշկի բետ կչի, մամայի ջետ եմ բարը, աման բետը մամար ծոտ չի, բախենում է, գյր հրացանի ծայնը, կրող վերարի որ ուսամը դիստուս նայան, երեկ չորսազը ուրիշ կնուկ միրկը, մամար շատ, անգողն ես տելած վազելով գնացիր եմ դրած կարմեր եմ շատ, մեջ է մի կարմեր եմ, թու ինչ է կարմեր ասնեղանան, չնա սատքի պարտում, դե բախենում եմ բարտ երկան սատքի պարտում, մինչեր դրա այնքան է վախ սանքիզերում սանքովքին տարան վախ կնիկները, փողնալ գնար սանքս նա գնար, սանքս շատ կեղեցիկ է։ Աղջիկներն էին դանում, աղջիկներին էին դանում։ Հա, աղջիկներին են դանում, որ պիտի բռնապարեն կամ ինչ կանեն կանեն։ Մեր թաղը բոլոր քերմանա արեցին, թաղը, բոլորի բոլը քերմանա է։ Այդ մեր տունը ապրող բորնիկը, միատ շունը նետելը, այ եսեր բանի մերտ այս շունը թուրը գտել է փողոցի, մինչև Ամպան թուրկերը մի թուն է, կարավանի մեջ է, որ կեղեցիկը տանում է, համոշմանում է, գիշերը քոնը չի տանում, մեկ մի լորի մանգությունը հիշում է, գիշերը քոնը չի տանում, չեմ ուզում հիշեր, բայց դա հնարավոր չէ, չեմ տանում Thank you.